Ես պիտի ավելի հետ խոսեմ։ Ես ուզում եմ ավելի հետ խոսել։ Ես պիտի խոսեմ, գնացեք ու զանգեք։ Հանգստացի։ Մեսի աղջիկ ջան, ես գիտեմ մի բան, որ Սևակը առանց քո ասելու չեր գնար իր դիտուն։ Ու դու ինչ որ բան գիտես այս պատմության մեջ ու լավ կլինի որ ասես։ Կներեք դուրը բաց։ Լավ, խմեցինք այս օրը անցավ, վաղը խմեցինք, վաղն էլ անցավ։ Բա հետո ի՞նչ արդյունք ենք հասնելու։ Կարաս ինձ բացատրես։ Պարոն քննիչ, ասում ենք լիքան իրան վատ ազգում։ Ուրեմն հենց այսօր ուղեկցեք ոստիկանություն հարցաքննության։ Ես դրա թույլտվությունն ունեմ։ Աբելի քույրը այսօր ժամը 10:00